Հայաստանի Հանրապետության 2017 թվականի պետական բյուջեի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համար 1 հավելվածում եւ Հայաստանի Հանրապետության կառավարության 2016 թվականի դեկտեմբերի 29-ի համար 13/13-ին որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին կառավարության որոշման նախագիծը։ Նպատակը հետեւյալն է, պարոն վարչապետ, մենք ինչպես զեկուցել եմ լուծել ենք զոհված եւ առաջի կարգի հաշմանդամ դարձած զինծառայողների ընտանիքների բնակարանային պայմանների բարելավման եւ անօթևան ընտանիքների բնակարանավորման խնդիրը նախատեսում էինք, որ հիմնականում Երևանում առաջարկելու ենք պատրաստի բնակարաններ, շարունների գերակշռ մեծամասնությունը նախընտրեց բնակարանի գնման վկայագրեր, որը այժմ ամբողջացվել է գործընթացը եւ մի մասով գումարի նախատեսվում է բնակարաններ ձեռբերել հաջորդ տարի ծրագիրը շարունակելու համար։ Այսինքն մենք ուղղակի կարիքցրովկա ենք անում մեղած որոշման մեջ, որ կարողանանք գումարը բաշխենք եւ բնակարանների ձեռբերման եւ բնակարանի գնման վկայական տրամադրելու համար։ Խնդրում եմ հաստատել համաձայնեցված։ Հարցեր առարկություն։